Հարգելի, սիրելի հայրենակիցներ, գիտակից քաղաքացիներ, ես կփորձեմ խոսել այս Չարաբաստի հրամանի առողջապահական բաղադրիչի մասին, ինչքան էլ այն դժվար չլինի, որովհետև այս հրամանի էության մեջ չկա առողջապահական, բժշկական, անգամ հակահամաճարակային նշանակություն. Այն բացառապես ուղղված է ուրեմն մարդկանց, իսկ հիմնականում երիտասարդներին, այսինքն ուսանողներին, պարտադրելու կողմնակի ուղղորդված ձևով պատվաստման. Մեր համոզմամբ, ուրեմն պատվաստումը պետք է իրականացվի բացառապես մարդու գիտակից որոշման արդյունքում. Երբ պետք է գնահատվեն բոլոր կողմ դեմ ուրեմն հարցերը, բոլոր օգտակար և վնասակար հետևանքները, և նոր միայն որոշում կայացվի ուրեմն բժշկի հետ խորհրդատվության ընթացքում, չպետք է լինի որևէ պարտադրանքի տար։ Իսկ ինչ ենք այստեղ տեսնում, տեսնում ենք հերթական անհեթեթ, ուրեմն անտրամաբանական, իրականությունից ընդհանրապես կտրված մի որոշում, որը կայացրել է առողջապահության նախարար Հովանեսյանը իր թիմով։ Հիմա եկեք վերլուծենք այս որոշումը, ինչպես ասացի, չունի որևէ առողջապահական ուրեմն հիմք, տրամաբանություն, այն բացառապես ուղղված է և միտված է հասարակության մեջ առաջացնելու նոր բաժանարար գծեր, տարանջատելով մարդկանց պատվաստվածների և չպատվաստվածների, առաջացնելով մարդկանց սեգրեգացիա, խտրական վերաբերմունք, խորացնելով հասարակության պարակտումը, իսպարտ տապալելով մեծահասակների, տարեցների, քրոնիկ հիվանդների շրջանում տարվելիք աշխատանքը, առողջապահության նախարարությունը հիմա ուրեմն անցել է սկզբից աշխատողներին ուրեմն դրդելով և հրահարելով թե պատվաստման, հիմա էլ անցել է արդեն երիտասարդներին, ինչպես ես ասացի, որտեղ հիմնականում մեր երիտասարդությունն է, որ օգտվում է այն ուրեմն միջոցառումներից, այն օբյեկտներից, ստեղ ոչ միայն սննդի օբյեկտներն են, այլև ուրեմն մշակութային գրադարաններ, ուրեմն կինոթատրոններ և մարզասրահներ, և փաստորեն մարդկանց ուրեմն փոխանակ խրախուսեն առողջ ապրելակերպ, հիմա դնվում են սահմանափակումներ և ստիպում են անհարմարությունների ուրեմն տանելով դրդել գնալ, ասենք թե չարիքը փոքրագույնը, ինչպես ասաց, ընտրել մարկային այդպես պատկերացումների իմաստով պատվաստվել, բայց արդյոք դա չարիքի փոքրագույնն է? Եկեք միասին տրամաբանենք և վերլուծենք, ուրեմն նախ դիտարկենք մի քանի հանգամանք։ Մեր դիտարկումները ցույց են տալիս, որ այս վերջին հայտնի շտամը, կորոնավիրուսի, օմիկրոնը, ուրեմն առաջացնում է շատ ավելի թեթև ընթացքով հիվանդություն, իսկ առավել ևս երիտասարդների պարագայում որևէ նշանակալի վտանգ չի կարող ներկայացնել, ուրեմն 80-90% դեպքերում այն ընթանում է անախտանշան, պատկերացնում եք, ուրեմն հոսպիտալիզացիան կրկնակի և ավել պակաս է լինում այս տամի դեպքում, վերակենդանացման կարիք ունեցող հիվանդների թիվը 3-ից ավել անգամ պակաս է լինում, ուրեմն 80-90%-ով պակաս է լինում արհեստական շնչառության կարիք ունեցողների թիվը, այս բոլորի համադրությամբ 5-10 անգամ ավելի պակաս է մահաբերությունը, 90-99% դեպքերում թեթև ընթացքով, այսինքն սա մի հնարավորություն է մարդու համար, որ ինքը ձեռք բերելով բնական
իմունիտետ կամ ունենալով դա հաղթարի այս հիվանդությունը։ Իսկ երիտասարդների դեպքում, որոնց ելեմ կրկնում, ուղղված է այս հրամանը, ընդհանրապես խոսք չկա։ Եկեք հիմա շարունակենք միասին տեսնենք, ինչ է սպասվում այս հրամանի արդյունքում։ Բազմաթիվ հետազոտություններ կան, որ հիվանդության արդյունքում ձևավորված իմունիտետը կայուն է, արդյունավետ և տևական։ Եվ ընդհակառակը COVID-ի դեմ պատվաստման արդյունքում ձևավորված պաշտպանությունը կարճատև է և անկայուն։ Իսկ օմիկրոն շտամի դեպքում շատ ավելի պակաս արդյունավետ կամ անարդյունավետ։ Իսկ բազմակի բուստերների արդյունքում այսպես կոչված իմունային համակարգի հյուսման և անկանխատեսելի հետևանքների մասին նույնպես արդեն ահազանգներ կան ամբողջ աշխարհում։ Ապացուցված փաստ է, որ COVID-ի դեմ պատվաստում ստացած անձինք վարակվում են և վարակը նույնությամբ փոխանցում են այլ մարդկանց, այդ թվում պատվաստում ստացածներին։ Ամենայն հավանականությամբ մասսական պատվաստումների արդյունքում մուտացիայի ենթարկված այս կորոնավիրուսի օմիկրոն շտամը հաջողությամբ շրջանցում է ներկայումս կիրառվող պատվաստանյութերի ազդեցության տակ առաջացած հակամարմինները։ Ակնհայտ է, որ առողջապահության նախարարությունը հերթական անգամ իր վրա վերցնելով հասարակական կյանքը կառավարելու իրեն չվերապահված ֆունկցիաներ առաջ է մղում իրականությունից և հանրային տրամադրություններից իսպարկ կտրված մի օրակարգ։ Նախարարության չինովներկները դասեր չեն քաղել անգամ այլ երկրներում նման սահմանափակումների անարդյունավետության, հանրային ընդվզումների, նման սահմանափակումների անարդյունավետության և դրանց ազդեցության տակ նմանատիպ որոշումների չեղարկման փորձից։ Օրինակ, օրեր առաջ Ռուսաստանի Դաշնությունը ուրեմն հետաձգեց նման սահմանափակումների QR կոդերի մասին օրենսդրության ընդունումը անսահմանափակ ժամանակահատվածով։ Հաջորդը, Ամերիկայի Միացյալ Նահանգներում Գերագույն դատարանը կասեցրեց նախագահ Բայդենի մանդատը պարտադիր պատվաստումների 100 և ավել աշխատող ունեցող ձեռնարկություններում։ Ինչպիսի էլ օրինակներ են պետք համաշխարհային փորձից, որ բերենք, բազում են այդ օրինակները։ Էլ չեմ ասում մարդկանց ընդվզումը և իրենց սահմանափակումների դեմ ակտիվ գործունեությունը և պայքարը։ Եթե նախարարության պատասխանատուները հղում կատարեն այս անտրամաբանական հրամանի իրենց, ասենք, ԱՀԿ-ին, առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, ապա ես նրանց կհակադարձեմ հայտնի վիրուսաբան, ժամանակին ԱՀԿ-ին ուրեմն խորհուրդներ տվող գիտական խորհուրդներ, պատվաստանյութերի մասնագետ, Բիլ Գեյցի հիմնադրամում աշխատած, Գավի Ալյանսում աշխատած և ամբողջ կյանքում պատվաստանյութերով զբաղված, ուրեմն մասնագետ Վանդեն Ոսխիի ԱՀԿ-ին ուղված կոչի գլխավոր թեզերով, տեսեք ինչ է ասում նա, մեջբերում են։ Մասսայական պատվաստումների ծրագիրը, որը ԱՀԿ-ն առաջարկել է փորձելով վերջդնել COVID-19 համաճարակին, լիովին տապալվել է։ Հիվանդանալու դեպքում, երբ դուք ապաքինվում եք, ձեր մոտ զարգանում է ձեր բերովի իմունիտետ, որը երկարաժամկետ է և կպաշտպանի ձեզ, և հիվանդության ծանր ընթացքով այն փոքրատիպ դեպքերը, որ լինում են, իհարկե պետք է բուժեն։ Հաջորդը, իրականում օմիկրոնը քիչ թե շատ հանդիսանում է կենդանի թուլացած վիրուս, որը բացառիկ հնարավորություն է ձևավորելու բնական իմունիտետ անհատի մոտ և կոլեկտիվ իմունիտետ բնակչության շրջանում։ Սա հնարավոր կլինի շնորհիվ նրա, որ օմիկրոնը շրջանցելով պատվաստանյութերի առաջացրած հակամարմինները կխթանի բնական հակամարմինների սինթեզը և այդ պատճառով շատ կարևոր է մարդկանց հանգիստ թողնել երեխաներին և թույլ տալ վիրուսին տարածվել։ Պատկերացնում եք ինչ են ասում մասնագետները, լրիվ հակառակ բաները։ Ներկայում պատվաստանյութերը չունեն օմիկրոնը չեզոքացնելու կարողություն։ Պատկերացնում եք ինչով են ուզում դրդել, պատվաստվել, եթե արդեն օմիկրոնին
արդեն չեզո կասնելու հատկություն չունի, այսինքն եթե արդեն կասկածի տակ է դրվում պատվաստանյութի արդյունավետությունը ընդհանրապես, ի՞նչ է մնում տակը, անվտանգությունը, որը վաղուց արդեն կասկածի տակ է դրվել, քանի որ դեռևս բոլոր փորձարկումների անհրաժեշտ փուլերը անցկացված չեն։ Եվ ինչու համար մեր երիտասարդներին դրդել պատվաստվել մի պրեպարատով, նորից եմ կրկնում, որը արդեն իսկ արդյունավետ չի նոր շտամների նկատմամբ, իսկ անվտանգության հետ կապված բազում խնդիրներ կան։ Մենք չենք ունենա օմիկրոնի դեմ պատվաստում, չպետք է ունենանք օմիկրոնի դեմ պատվաստում, եւ չպետք է ունենանք որևէ սահմանափակումներ, ասում է մասնագետը, համաշխարհային համբավ ունեցող մասնագետը։ Հաջորդը, եթե չձեռնարկվեն հրատապ միջոցներ կանխարգելելու հետագա պատվաստումները օմիկրոնի դեմ եւ կանխելու հավանական աղետը, լսում եք, հավանական աղետը, ապա հակում որոշումներ ընդունողները պատասխանատվություն են կրելու դրամատիկ հետևանքների համար, որը կբերի մարդկանց նկատմամբ իրականացված այս կենսաբանական էքսպերիմենտը։ Մնում է ավելացնել, որ դուք առողջապահության նախարարություն, վստահ եմ, որ լսում եք, դուք դառնալով ԱՀԿ-ի և այլ կառույցների կամակատար, նույնպես կիսելու եք այդ կենսաբանական էքսպերիմենտի բացասական հետևանքների ողջ պատասխանատվությունը։ Դուք արդեն իսկ անցել եք բոլոր կարմիր գծերը, երբ արտադրողի հրահանգին, այլ կերպ ասած ինստրուկցիային, հակառակ իջեցրել եք պատվաստումային տարիքային շեմը 18-ից 12 տարեկանի, եւ ձեր ագրեսիվ քարոշությամբ, ստերով, ապատեղեկատվությամբ դրդել եք ծնողներին Հայաստանում պատվաստման ենթարկել 1000-ից ավել երեխա, անտեսելով աշխարհի բազմաթիվ գիտնականների հորդորը։ Այստեղ ուզում եմ մեջբերել MRNT պատվաստանյութերի տեխնոլոգիական պլատֆորմների հայտնագործողներից, դրանց թվում են Pfizer, Moderna, որով որ երեխաներին պատվաստել են տվել, ամերիկյան վիրուսաբան իմունաբան Ռոբերտ Մելոնի հատուկ ուղերձից հետևյալ միտքը։ Տեսեք ինչ է ասում Ռոբերտ Մելոնը, ասում է, առաջին, պատվաստվելիս վիրուսի գենետիկական կոդի մասը կներարկվի օրգանիզմ և կհայտնվի բջիջներում։ Այդ գենետիկական կոդը կստիպի ձեր երեխայի օրգանիզմին արտադրել թունավոր S պիտակուց, spike protein։ Այդ պրոտեինները հաճախ բերում են երեխաների օրգանիզմի հիմնական հյուսվածների և օրգանելի անուղելի վնասների։ Խոսքը վերաբերվում է ուղեղային հյուսվածքի, նյարդային համակարգի, սրտամկանի և անոթային համակարգի, այդ թվում տրոմբների առաջացմանը, վերարտադրողական համակարգի ախտահարումներին, և որ առավել կարևոր է, այն կարող է խթանել երեխայի իմունային համակարգի ֆունդամենտալ փոփոխությունների։ Լսեք ծնողներ, լսեք ինչ է ասում մասնագետը։ Առավել անհանգստացնողն այն փաստն է, որ երբ այդպիսի վնասները տեղի են ունենում, դրանք անուղելի են, դրանք հնարավոր չէ բուժել, հնարավոր չէ բուժել ուղեղի հյուսվածքի ախտարումները, սրտամկանի ֆիզիկական սպիները, անհնար է իմունային համակարգը բերել նախնական վիճակի, որը փոփոխվել է գենետիկական մակարդակի վրա։ Դա նաև կարող է վնասել վերարտադրողական առողջությանը, ինչը կարող է առնա ձեր ընտանիքի հետագա վերարտադրման վրա։ Երկրորդ, ինչ ձեզ պետք է իմանալ, դա նոր տեխնոլոգիա է, որը չի անցել համարժեք և լիարժեք ուսումնասիրություններ և փորձարկումներ։ Նոր դեղամշնոցների մեզ պետք է առնվազն 5 տարի թեստավորման և վերլուծության համար, ասում է Ռոբերտ Մելոնը։ Նախքան մենք կարող ենք գնահատել այդ նոր տեխնոլոգիայի վտանգները, նոր դեղամիջոցների վնասները և ռիսկերը շատ հաճախ արտահայտվում են երկար տարիներ անց։ Ես ուզում եմ խնդրել հարց տաք ինքներդ ձեզ, որպես ծնող, դուք ցանկանում եք, որ ձեր երեխան դառնա մարդկային պատմության մեջ մի մեծ փորձարկման մաս։ Եվ վերջինը, հիմնավորումը, որը բերում են ձեզ որպես արդարացում ձեր երեխային պատվաստելու համար, սուտ է։
Ձեր երեխաները վտանգ չեն ներկայացնում ոչ ձեզ համար, ոչ էլ իրենց տատիկների ու պապիկների համար։ Իրականում հակառակը, նրանց իմունիտետը, որը ձեռք է բերվել COVID-ով հիվանդանալու արդյունքում, կարևոր է ոչ միայն ձեր ընտանիքի առողջության համար, այլև հավանաբար ողջ աշխարհի համար, նկատի ունի կոլեկտիվ իմունիտետը։ Որպես վերջաբան ինչ է ասում նա. Չկան որևէ առավելություններ ձեր երեխաների և ձեր ընտանիքի համար, որոնք արդարացնեն վիրուսով վարակվելու նվազագույն վտանգները երեխաների պատվաստվելու համար, այն էլ այնպիսի պատվաստանյութով, որի բարդությունների վտանգները արդեն իսկ հայտնի են, իսկ օրինակի ազդեցությունների հետ դուք և ձեր երեխաները պետք է ապրեք ողջ կյանքում։ Ռիսկի և օգուտի համադրումը այս կոնկրետ պատվաստանյութի դեպքում չի կարող անգամ մոտ լինել պնդմանը, որ այն օգտակար է երեխաների համար։ Ես որպես հայր և պապի կոչ եմ անում բոլորին, մի ենթարկվեք, պայքարեք, որպեսզի պաշտպանեք ձեր երեխաներին։ Ավարտեցի Մելոնի կոչը և որպես ամփոփում մնում է ավելացնել, որ այս ամենը ակնհայտորեն վերաբերվում է բոլոր առողջ երեխաներին, որոնց ներկայիս առողջապահության վերնախավը Իդեմը Սավանեսյանի և կոմպանիայի, նրա համախոմների և կամակատարների, փորձում է դրդել այդ չարաբաստիկ հրամանով պատվաստման։ Վերջապես այդ հրամանով հերթական անգամ անտեսվում է հիվանդությունից ապակնման արդյունքում ձևավորված բնական իմունիտետը պաշտպանիչ դերը։ Եթե նրանք օրինակներ են բերում քաղաքակիրթ աշխարհից, ապա ես էլ օրինակ բերեմ։ Ուրեմն, Եվրամիության երկրներում 6 ամիս, Շվեյցարիայում, Ռուսաստանում մինչև 12 ամիս հիվանդացած ապակինվածները ենթակա չեն որևէ սահմանափակման, իսկ այս օրինագծով միայն 90 օր է տրվում, 3 ամիս այն էլ ոչ թե բնական իմունիտետի համար, այլ նրա համար, որ կարող է PCR տեստը լինել կեղծ դրական, բացարձակապես անտեսված է բնական իմունիտետը։ Ես ուզում եմ ասել, որ այս սահմանափակումը ավելի խիստ է, քան Եվրամիությունում, քան Շվեյցարիայում, քան Ռուսաստանում, պատկերացնում եք։ Իսկ ԱՄՆ-ում ես ասացի, որ Երագույն դատարանը դադարեցրել է նախագահ Բայդենի մանդատը պարտադիր պատվաստման։ Ուր են գնում մենք, պատկերացնում եք, նման խիստ սահմանափակումներ անտրամաբանական, աշխարհի փորձով էլ չկա։ Արթնացեք և դիմադրեք։ Ես ուզում եմ մի օրինակ էլ բերեմ, որ էլի աշխարհի փորձից։ Մեծ Բրիտանիայում, ուրեմն, օգոստոսից դեկտեմբեր մի քանի միլիոն մարդ են հսկվել, այսինքն հետազոտություն է իրականացվել, թե որքան տոկոս են կազմում, ուրեմն, վարակվածը պատվաստված չպատվաստվածների, հոսպիտալացվածները և մահացածները, տեսեք ինչպիսի վիճակագրություն է, ուրեմն 56%-ը վարակման դեպքերի մի քանի միլիոն մարդու շրջանում կատարված ռետրոսպեկտիվ անալիզը, 56%-ը եղել են պատվաստվածները վարակվածների շրջանում, հոսպիտալացվածների շրջանում 63%-ն են եղել պատվաստվածները, իսկ մահացածների 80%-ը եղել է պատվաստված։ Սա այն դեպքում, երբ պատվաստման ծածկույթը միջինում այդ ժամանակ եղել է 60%, իսկ պատվաստված կրկնակի և նույնիսկ երրորդ բուստերայինով է եղել։ Սա է իրականությունը։ Շնորհակալություն։